Բարձրացրելի բարեկամներ, ես կաշխատեմ շատ կարճ իմ խոսքը, որտեվ այն ինչ ասվեց, ասվեց սպառիչ, ասվեց խորքով, ասվեց պատճառաբանությամբ, եւ նորից նույն փաստերին անդրադառնալը կարծում եմ շատ ավելորդ է։ Եթե մենք շարունակում ենք հավատալ, որ բանակը կարող ենք վերադարձնել իր նախկին վիճակին եւ զրոացնել եւ դա լինելու է այս մարդկանց օրոք, ապա խորապես սխալվում ենք։ Սա աքսիոմատիկ ճշմարտություն է, փորձ հազար անգամ ցույց է տվել։ Եթե մենք կարծում ենք, որ դեմարկացիայի, դելիմիտացիայի, սահմանագծման եւ սահմանազատման որևէ մի կետ կարող է լինել Հայաստանի օգտին, նույնպես խորապես սխալվում ենք եւ մնում ենք միամտության հավատի։ Ես ուրիշ բանի մասին չեմ խոսում, չեմ էլ ուզում շեղվել։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել մի միտք, ներեցում, որ ասել է պատմահայրը, եւ որով մենք ամբողջ աշխարհին մեր իմաստնությունը ներկայացրել ենք։ Սահման քաջած զեն յուրյաց, որքան հատանի, այնքան ունի։ Հիմա այս 3 տարում մենք ունենք հետեւյալ նմանատիպ արտահայտությունը։ Սահման թրքած, քայլ սապոգած, որքան հատանի, այնքան ունի։ Դե արդեն հատացել է։ Եկել է ասել մի տեղ, եւ եթե հիմա սահմանագծվի, Հայաստանի ինքնիշխան տարածքից մենք նվիրաբերում ենք։ Մի ելք կա։ Սրանց հերացումը եւ մի ճանապարհ կա։ Միավորումը ոչ թե այն կոչով, թե եկեք միացեք մեզ, այլ եկեք միավորվենք։ Եվ Ձայն Հարինյաց մտավորականների խորհուրդը որոշել է, միավորվում է բոլոր նրանց, մի կողմ դնելով ինքնուրույն մտածելու մեր պարծենկոտությունը, մեր ծրագրերի ավելի հավակնոտությունը, մեր ծրագրերի ավելի իրատեսականությունը, բոլորը թողնում ենք մի կողմ եւ միավորվում ենք ում հետ, բոլոր նրանց, ովքեր այս առաջի կետին համաձայն են, սրանք պիտի հեռանան իշխանությունից։ Ու վերջ, ուրիշ կետ գոյություն չունի։ Հիմա, եթե ես պայման եմ դնում, որ այսինչ հկն չպիտի գա, այսինչ կուսակցությունը չպիտի գա, այսինչ, չգիտեմ, կառույցը չպիտի գա, ում հետ եմ միավորվում։ Բոլոր կուսակցությունները, որոնք այս առաջի կետի հետ համաձայն են, բոլոր հկները, որոնք այս առաջին կետի հետ համաձայն են, բոլոր անհատները, որոնք այս կետի հետ համաձայն են, եւ եթե անկեղծ են, ուրեմն գալու են միավորվել, միավորվելու առանց եկեք ինձ հետ միավորվելու պահանջի, եկեք միավորվենք պահանջով, շնորհակալ եմ։